ամրապնդելու համար վարչապետի եւ ձեզ հետ սիրելի Արարատ մեզ համար կարեւոր է մեր համագործակցության մասին խոսել քիչ առաջ մտադրությունների հռչակագիր ստորագրեցինք մեր երկու նախարարությունների համագործակցության վերաբերյալ միասին նախապատրաստում ենք նաեւ ապագա օրակարգը օկիանոսների գագաթաժողովը որը տեղի կունենա նիսում հունիսի 9-ին COP17 կենսաբազմազանության մասին, որը մյուս տարի տեղի կունենա Հայաստանում, ֆրանկոֆոնիայի խաղերը, որ 2027 թվականին տեղի կունենան Հայաստանում, որոնց հետ եւ Հայաստանի հետ պատրաստ ենք կիսել մեր փորձառությունը, եւ մենք ցանկանում ենք, որ Հայաստանը հյուրընկալի եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթաժողովը, որը հնարավոր դարձավ շնորհիվ նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունների համաձայնության կարևոր է նաև նշել, որ Հայաստանը Ֆրանսիային է, ֆրանսիական իդեմիա ընկերությանն է վստահել կենսաչափական անձնագրերի թողարկումը, սա վստահության նշան է եւ այս վստահությունը փոխադարձ է։ Ես ցանկանում եմ ձեզ հայտնել, որ ֆրանսիական զարգացման գործակալությունը արդեն 26 միլիոն եվրոպայի կանաչ պարտատոմսերի ուրեմն թողարկումն է համաձայնացրել ինչպես նաև Պրոպարկոն մասնակցություն է ունենալու ԱԳԲԱ բանկի կապիտալին եւ բոլորին վերջերս զարգացման ֆրանսիական գործակալությունը ջրի եւ գյուղատնտեսության ոլորտում նոր համաձայնություն է ստորագրել, որը մոտ 100 եվրո վարկով կապահովի։ Ապակենտրոնացման համագործակցության ոլորտում շուտով Գորիսում, Սյունիքում ապակենտրոնացած համագործակցության կոնֆերանսը շուտով տեղի կունենա 5-րդ, սա շատ կարևոր համագործակցություն է մեր երկու երկրների հարաբերությունների միջև եւ որոնք իդեպ նախորդել են մեր դիվանագիտական հարաբերություններին։ Սա նաեւ քաղաքական նշան է, որ սա տեղի է ունենում Սյունիքում եւ այս առիթով Գորիսում Ֆրանսիան հյուպատոսական գործակալություն կբացի։ Եվ քանի որ Հայաստանի հետ Ֆրանսիան երկարատև պարտավորություն է ստանձնում, մենք մի քանի փաստաթուղթ ենք այսօր ստորագրել, որոնք մենք մեր ապագա հարաբերությունների խարիսխը կլինեն, ինչպես քիչ առաջ ասացինք, մեր երկու նախարարությունների միջև համաձայնագիրը, երկու ֆրանսիական ձեռնարկությունների միջև համաձայնագիր, ինչպես նաև մի համաձայնագիր, որը շնորհիվ որի Expertise France կազմակերպությունը կհաստատվի Հայաստանում, որի շնորհիվ մենք արդեն Հայաստանին տրամադրել ենք տարբեր փորձագետների։ Վերջապես Ֆրանսիան կշարունակի գործել հանուն Ֆրանսիայի եւ Եվրամիության հարաբերությունների ինտենսիվիկացման, լինի դա խաղաղության եվրոպական գործիքի վերաբերյալ վիզաների ազատականացումը, թե ենթակառուցվածքների թե կապակցվածության ծրագրերի մեջ ներդրումը, Ֆրանսիան միշտ պատրաստ կլինի աջակցել Հայաստանին, ապահովել այնպիսի մի հարաբերություն, որը գնալով ավելի ու ավելի կառուցողական կլինի։ Ահա տիկնայք եւ պարոնայք, ինչ թեմաների շուրջ ենք մենք քննարկել, ինչ թեմաների շուրջ ենք քննարկելու վարչապետ Փաշինյանի հետ եւ իմ գործընկեր նախարար Միրզոյանի հետ։ Ես իհարկե ցանկանում եմ անպայման ողջունել Երևանյան երկխոսության կազմակերպումը, որին քիչ հետո պատիվ կունենամ մասնակցել։ Այս երկրորդ կոնֆերանսը արդեն դառնում է կարևորագույն հանդիպում որոշում կայացողների, ղեկավարների, հետազոտողների եւ այլոց միջև։ Շատ շնորհակալություն սիրելի Արարատ։